Երեք-երեք օյան Երևանի Արցախի փողոցում տեղի ունեցած վթարի արդյունքում զոհվել է 4 մարդ, 9 վիրավորվել։ Ոստիկանության տվյալներով իրար են բախվել թիվ 76 երթուղու գազել մագնիշի երթուղային տաքսին եւ Mercedes մագնիշի ավտոմեքենան, որի արդյունքում մեքենաները հրդեհվել են։ Mercedes-ի եւ գազելի վարորդները, ինչպես նաեւ գազելի երկու ուղևորները տեղում մահացել են։ Առայժմ հայտնի է միայն գազելի վարորդի ինքնությունը, նա 24-ամյա Սերգեյ Բախշյանն է։ Նշենք, որ վթարի ժամանակ գազելում գտնվող ուղևորներից շատերը ստացել են խորը այրվածքներ։ Վիրավորների մեջ է նաև 7-ամյա Գոր Հայրապետյանը, ով այժմ ծանր վիճակում է և գտնվում է այրվածքաբանության կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում։ Ինչպես Ազատություն ռադիոկանալի զրույցում նշեց կենտրոնի ավակ օրդինատոր Կարինե Բաբայանը, 7-ամյա Գորը խորը այրվածքներ է ստացել մարմնի տարբեր հատվածներում։ Դեմքի, նստատեղերի, շեքի, ստորին վերջույթների և վերին վերջույթների։ Մոտրապես 25% այրվածքային մակերես։ Այրվածքային ծանր շոկով երեխան գտնում է վերակենդանացման բաժանմունքում, տեսնենք ինչպես կլինի։ Երեխայի համար մոտրապես 25% և 20% արդեն խորը վերքային մակերեսները բավականին ծանր տրավմա է։ Այսօր միջին ծանր վիճակով այրվածքաբանության կենտրոն է տեղափոխվել նաև 21-ամյա Գեղամ Գաբրիելյանը, նա էլ երկրորդ աստիճանի ջերմային այրվածքներ ունի դեմքի պարանոցի դաստակների աջ ծնկան հոդի շրջանում, նա գլխի շրջանում ունի նաև կտրվածք։ Ի դեպ, մեզ հաջողվեց մի փոքր զրուցել Գեղամի հետ, նա նշեց, որ դեպքի մասին ոչինչ չի հիշում, քանի որ ուշագնաց է եղել, միայն հիշում է, որ իրեն հաջողվել է հրդեհով բռնկված գազերից հանել քրոջ 7-ամյա երեխային, ով այժմ ծանր վիճակում է, ինչպես նաև հղի կնոջը, ով նույնպես այրվածքներ է ստացել։ Ես այս մի անգամուս դուրս եմ եկել, հետո կանոջս մի կերպ եմ ուրիս եմ եկել, ամանիչից, ոյ մնաց կանոջում իշտ։ Երեխայի հետ եղել է կնոջս եղբայրը, կնոջ հետ, երեխայիս պրկին է կնոջս եղբայրը։ Ինչ է տեղի ունեցել, ինչ է պատմում։ Վթարը եղել Իքսել չի շոքի մեջ է, չի իմանում ինչ է, այցելով են հանել էլ, նոր մեքենան այցելա։ Հա դուրս են եկել, բայց այլ էլ։ Հա, բայց ոչ է եղել ամեջ է, այլվել է։ Մեղավորները նրանք են, ում որ թույլ են տալիս ղեկին նստելու, այդ դրանք են մեղավորները, որ ամեն մարդ իրավունք չունի նստի ղեկին։